Հայ-ադրբեջանական սահմանին հուլիսի 27-ի լույս 28-ի գիշերը եւ հուլիսի 28-ի առավոտյան պահպանվել է հարաբերական անդոր։ Այս մասին Facebook-յան իրաջում գրել է պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ադրբեջանական ողմը հրաձգային զինատեսակներից խախտել է կրակի դաթարեցման ռեժիմը 17 անգամ հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով շուրջ 220 կրակոց։ Հայաստանի արաբացիան նախագահ Արմեն Սարգսյանն այսօր айցելել է Շիրակի մարզի Մարմաշեն համայնքում բնակվող 엘բակյանների ընտանիքին, նրանց 4-րդ հայկական զինվազ զուների կապիտան Սոսելբակյանը օրեր առաջ զոովել էր հայ-ադրբեջանական պետական սահմանի Յուսիս Արևելյան Տավուշի հատվածում ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունների հետևանքով։ Նախագահ Սարգսյանը իր խորին ցավակցությունն է հայտնել կապիտան 엘բակյանի ծնողների նշելով, որ նրանց 4-րդին իր յեիտասարտ կյանքն է զոա բերել ազնվիրաբար պաշտպանելով հայրենի արդ tagitutune haytnel kapitan Soselbakyani tsnognerin aitpisi Khaju hayrenaser zavak dastiarakelou hamar Marmashyani vankum nakhagarmes Sarkisyanom omev arrel kapitan Soselbakyani yev hanun hayreni khiren ts'yankh zoaberats mer bolor zin ts'aroghneri hishatakin Հայաստանի արտաքին քաղաքականության վարչապետ Նիկոլ Փաշնյանը ռուսական ERBEC-ի հրոստալիկին տված հարցազրույցին պատասխանել է Ռուսիայի Սիվոդնյայի Ռուսաստանը բնակ գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանի հ հրապարակմանը Սիմոնյանի հ հրապարակման մեջ քննադատություններ է շնչացրել Հայաստանի горцоղ իշխանության հասցեին Սիմոնյանը նշել է որ Հայաստանին Ռուսաստանի օկնության դիմաց Հայաստանի հարաբերական իշխանությունները նույնիսկ չեն ճանաչել ղրիմը Առաջին հերթին Հայաստանը չի ճանաչել նաև Լեռնային Ղարաբաղի անկախությունը դա ինչ վտանգության երաշխավորն է։ Դայս ասել եմ Ստեփանակերտում իմ ելույթում ասել եմ, որ Լեռնային Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղն անվտանգության մեկ միասնական միջավայր են։ Կա հակամարտություն, որի լուսման ձևաչափում Հայաստանն ունի իր ապատկերացումներն, Ադրբեջանն ունի իր ապատկերացումներն, ասել է Փաշինյանը։ Անդրադառնալով Սիմոնյանի այն դիտարկմանը, թե Հայաստանի իշխանությունները բանտարկել են ռուսաստանի անդավաճան դաշնակից Ռոբերտ Քոչարյանին, Նիկոլ Փաշինյանն նշել է, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն ու Թուրքիայի նախագահ Ռաջեփ Թայպերդոգանը հերողսասաձուից են ունեցել, որի ընթացքում քննարկել են Անդրկովկասում Տիրող իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին իրադրության ծրման համատեքստում։ Նշվում է, որ հերողսասաձուիցը կայացել է թուրքական կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցել մտքերի փոխանակում Անդրկովկասում Տիրող իրավիճակի վերաբերյալ հայ-ադրբեջանական սահմանին իրադրության ծրման համատեքստում։ Վլադիմիր Պուտինն ընդգծել է լարվածությունը սրելու ն շա գրգրվածություն են հայտնել կողմերը պատրաստակամություն են հայտնել կոորդինացնել ջանկելե տարածաշրջանում իրավիճակի կարգնացման նպատակով ասված է հաղորդագրության մեջ նաև նշվում է որ նախագահներին ընդգծել են որ լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական դիվանագիտական ղեկավարումը հիմնված միջազգային իրավունքի սկզբունքների եւ հայաստանի ու ադրբեջանի ժողովուրդների շահերի վրա այլ ընտրանք չունի Եվրոպական երկրները պատրաստվում են կորոնավիրուսի երկրորդ ալիքին եւ քննարկում են նոր սահմանափակումներ մտցնելու հնարավորությունը միջ միլիոնավոր մարդիկ գտնվելով արցակուրտում ճանապարհորդում են Եվրոպայում։ Օրինակ Բելգիայի կառավարությունը վարակի զգալի աճից հետո նախազգուշացրել է, որ երկիրը կարող է կրկին լոկդաունի ենթարկվել։ Ֆրանսիայի առողջապահության նախարարը կոչ արել ուշացնել զգոնությունը երիտասարդների շրջանում հիվանդության կտրուկ աճից հետո։ Գերմանիայում նույնպես խորապես անհանգստացած են մի քանի շաբաթների ընթացքում COVID-19- մեկ ալիքից եւ համանախակումներից